Ում շահերից էր գործում Փաշինյանը՝ փաստացի փչացնելով հարաբերությունները Ռուսաստանի հետ, արդյոք ժողովրդի՞։ Ոչ մեկի։ Չգիտեմ, նա իրեք կողմանի է, կա, ոնց գցես թաթերի վրա ընկնում է։ Դա չգիտեմ որ կողմի է։ Նրանց է պետք, բա կարող է ինձ է պետք։ Ադրբեջանին է պետք։ Որ Հայաստանը вообще կործանվի, շարքից հանեն, հա։ Այսինքն, եթե Ռուսաստանը մեր կողքին կանգնած չլինի, Հայաստանը կկործանվի։ Խենեշ լինի, խենեշի։ Մեծամասնությունը Հայաստանի ժողովուրդը մեծամասնությունը Ռուսաստանում աշխատում է։ Փաշինյանը։ Հիմա կարող է Ֆրանսիայից մի բան ասել են՝ դու սենց արա, սենց կանենք, ինքն էլ անում է։ Ես ինչ իմանամ։ Կասկածը կա։ Մի բան կա, որ ինքը էդ ոնց էր մի մոմենտ գնաց, մտավ Ռուսաստանի հետ, ռուսի հետ լավ էր, հետո խառն է։ Շատ խառն է էլի, մի անգամ չեք կարող ասել, քաղաքառուսական ո՞ւմ ա ձեռնտու։ Նախ արևմուտքին, երկրորդը մեր կողքի հարևաններին։ Իսկ հիմա, եթե ուզում եք ջոկեք չարիքի փոքրագույնը, էդի ռուսական կողմն է։ Ամենափոքր չարիքը տեղ է։ Մենք հիմա տեղ չունենք գնաց, որ գնանք ու շռայլենք։ Նրանց ձեռնտու է, որտեվ ոնց ուզում են, նենց էլ կլինի։ Բայց Հայաստանը որ կտրվավ, լավ կլինի, չէ։ Թուրքիային է ձեռնտու։ Թուրքիային է ձեռնտու։ Ինչի՞ համար։ Որ ավելի շահագրգռված ենք։ Ալիևի առաջինը, Ամերիկայի։ Ով օրինակ ռուսին ուզում է նեղացնի, օրինակ չէ, Հայաստանը ուզում։ Դուք մտածում եք Եվրոպան պետք է մեզի պաշտպանի, չի կա, չի պաշտպանելու։ Որտեղ մենք պատերազմ տեսնենք, մեզի ոչ մեկ չօգնեց։ Իսկ ո՞ւմ էր ձեռնտու այս հակառուսական քաղաքականությունում, շահերից է։ Օրինակ ինձ ձեռնտու չի։ Ոչ մեկին էլ ձեռ, մեզ էլ ձեռնտու չի։ Մենք փոքր ազգ ենք։ Մենք այսքան որ կարող ենք պաշտպանվենք, այսքան գոյատևենք, ուրեմն մենք հերոս ազգ ենք։ Մեր շահերից չի բխում, պարզապես սա։ Եվրոպային, Ամերիկային, ով որ ռուսին դեմ է, իրանք են անում այս ամեն ինչը։ Երկրի ղեկավարը, որ կարգին ղեկավարը էր, որ հիմա ասում է ես բանի Ռուսաստանի իմ գործընկերոջ հետ լավ հարաբերությունների մեջ եմ։ Լավ հարաբերությունների մեջ էիր, այն որ Զելենսկին եկել էր ստե, բերանը կփակեիր, կասեիր՝ հոպ արա, չփորձես հանկարծ ռուսի մասին մի հատ ավելորդ բան խոսաս։ Ոչ մի բան չխոսաս ռուսի մասին։ Իսկ նա բերնից ինչ եկավ, ասեց, հələ բաներն էլ եվրոպացիք էլ ծափ էին տալիս։ Առաջինը ժողովրդին չի ձեռ տալի, երկրորդը ձեռ է տալի Եվրոպային։ Մի հանցագործ կլան Եվրոպան է։ Հա, աշխարհը այսօր ղեկավարում է Անգլիան։ Սա այս աշխարհի կռիվները, ինչ կեղտոտություններ կա, սա, դրանք ամեն ինչ անում են, որ սա աշխարհին հանեն Ռուսաստանի դեմ։ Բայց է մերոնցից որոշ մարդիկ ասում են, սա աշխարհը Ռուսաստանի դեմ է, սա աշխարհը Եվրոպան է, Եվրոպան 1 միլիարդ բնակչություն չունի։ Այդ Հնդկաստանը որ միլիարդ ու կես է, ոչինչ։ Չինաստանը որ միլիարդ ու կես է, ոչինչ։ Էլ չեմ ասում այն մնացածը։ Եթե մտածում եք, հանկարծ իրանք փորձեն, ես իմ անձնական կարծիքն եմ վրա, եթե դրանք փորձեն կռիվ սկսեն այստեղ, Իրանը ինչ որ մեկին հարցնելու է, առանց հարցնել մտնելու է Հայաստան։ Դուք գիտեք, այս կռիվը որ անում են ինչ որ Փաշինյանն է կամ Պուտինն է, այս Ռուսաստանը ամենահարուստ երկիրն է, որ Ռուսաստանին տապալ են, չէ՞։ Սա գազի կռիվ է, նավթի կռիվ է, ոսկու կռիվ է, ադամանդի կռիվ է, որ ու այդ փողով է վերցնելու այդ բաները, ընկնելու է աշխարհի հարուստների ձեռը, միլիարդատերերի ձեռը։ Պուտինը գոնե ճղում է, իրան չի թողում իր պետությունը կործանեն։ Հա թող էս էլ անի, ոչ թե էս սրանք հետո անեն։